Բարև ձեզ, դուք դիտում եք հրապարակումը, թե ինչ ենք պատմելու այս հաղորդմանը, նախ կարճ մի քանի տողով։ Որակյալ բուժծառայություններ մարզերում Եղեգնաձորի նորակառույցի վանդանոցի շենքն արդեն ընդունում է պացիենտների։ Գործուղում մարզեր ուսուցչության համար լրացուցիչ ֆինանսական մոտիվացիայով աջակցության ծրագրից արդեն օգտվում են Լեռնային Ղարաբաղից տեղահանված ավելի քան 340 մասնագետ։ Ծախսերի փոխհատուցում խեցգետնաբուծությամբ և մեղվաբուծությամբ զբաղվողներին աջակցության ծրագրերի մասին հարցազրույց տաղավարում։ Եվ ուժեղագույնները Երևանում ծանրամարտի աշխարհի առաջնության նախապատրաստական աշխատանքների ստարտը տրված է։ Հասանելի որակյալ բուժծառայություններ մարզերում առողջապահության զարգացման ծրագրով մինչև 2026 թվականը նախատեսված է 50 բուժ հիմնարկ նորոգել կահավորել։ Վայոց Զորցիներն արդեն նոր հիվանդանոց ունեն։ Եղեգնաձորի 5 մասնաշենքով բուժ հիմնարկը հագեցվել է նորագույն սարքավորումներով ու մոտ 2 ամիս առաջ է հանձնվել շահագործման։ Ներդրումը կազմել էր մոտ 2.6 միլիարդ դրամ։ Նորոգման փուլում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Արարատի մասնաճյուղը։ Մինչև տարեվերջ այդտեղ էլ գործը կավարտեն։ Հերթապար ռեանիմատոլոգն եմ, մասնագիտությամբ անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ։ Մնացել է 4 ամիս ավարտել։ Երևանում սովորածով օգտակար լինել Եղեգնաձորին, երիտասարդ մասնագետի համար հարազատ քաղաք վերադառնալ է սկզբունքային էր։ Նոր կենտրոնը նոր հագեցվածությամբ կարող է խթան հանդիսանալ ավելի ադեկվատ, ավելի գրագետ բուժօգնություն, մասնագիտական բուժօգնություն ցուցաբերելու համար։ Վայոց Զորի նորակառույց բժշկական կենտրոնը մարզի միակ հիվանդանոցն է, մոտ 2 ամիս է գործում է։ 5 մասնաշենքն էլ հագեցած են նորագույն սարքավորումներով։ Կենտրոնը նաև ուղղաթիռի հարթակ ունի, որ ծանր դեպքերի պարագայում կարողանան հիվանդին արագ տեղափոխել Երևանի նեղ մասնագիտացած բուժհաստատություններ։ Բազմապրոֆիլ ստացիոնար ծառայություն է, որը ունի բոլոր բաժանմունքները՝ ծննդօգնություն, վիրաբուժական, թերապևտիկ, մանկական, ինֆեկցիոն, ընդունարան, ինչպես նաև հեմոդիալիզ և ինտենսիվ թերապիայի բաժանմունք։ Բուժ անձնակազմը ընտրվել է մարզի լավագույն մասնագետներից վիրահատություններ կատարելու համար, հաճախ բժիշկներ են հրավիրում նաև մայրաքաղաքից։ Մարզի մոտ 1000 բնակիչ է արդեն օգտվել պետպատվերի ու վճարովի ծառայություններից։ Կատարվել են բազմաթիվ բարդ վիրահատություններ, որոնք առաջ հիվանդները գնում էին նրա համար Երևան, այժմ կատարում է այդ վիրահատությունները այստեղ։ Մարզային հիվանդանոցների շենքային անմխիթար պայմաններ, արդեն հնացած բուժ սարքավորումներ, մասնագետների պակաս ուսումնասիրել են պարզել պատճառները, թե ինչու էին մայրաքաղաքից հեռու ապրողները հաճախ ստիպված լինում բուժօգնություն ստանալու համար հասնել Երևան։ Առողջապահական համակարգի արդիականացման ուղղված հսկայական միջոցները պատկերը փոխելու նպատակ ունեն։ Դա հենց մեր նպատակն է, որ մենք առողջապահական ծառայությունները ֆիզիկապես և ֆինանսապես հասանելի դարձնենք մեր քաղաքացիներին։ Վերանորոգված և հագեցած ենթակառուցվածքները նաև գրավիչ են դառնում երիտասարդ մասնագետների համար, և սա բժշկական ծառայությունների որակի ամենակարևոր կոմպոնենտն է։ Նորաստեղ զբոսհաստատությանն այս կարճ ժամանակահատվածում հաջողվել է վստահություններ շնչել մայրանալ պատրաստվող կանանց ու ծննդօգնությունը իրականացնել կենտրոնում, արդեն մոտ 30 փոքրիկ է լույս աշխարհ եկել։ 2 տղա ունեմ, մի աղջիկ, հասել դարձավ 3 տղա։ Շատ լավ սպասարկումն էլ, թե բժշկուհիս, շատ շնորհակալ եմ մետաքսեին, որ օգնելա նորմալ ծննդաբերել եմ։ Չէ, Երևան գնալու կարիք չկար, ստեղ էլ շատ նորմալ ընդունել են ծնունդը։ Վայոց Ձորի բժշկական կենտրոնը կառուցվել է պետական բյուջեի ու համաշխարհային բանկի վարկային միջոցների համաֆինանսավորմամբ։ Ծախսել են ավելի քան 2.6 միլիարդ դրամ։ Կառավարության 2021-26 թվականների զարգացման ծրագրով բուժհաստատություններ են կառուցվում Երևանում և բոլոր մարզերում։ Կառավարության ծրագրով մենք շատ հավակնոտ պլաններ ունենք կառուցելու Հայաստանում 50 առողջապահական կազմակերպություններ։ Դրանք վերակառուցման, կառուցման, վերազինման ողջ գործընթացով պետք է անցնեն։ Եվ իհարկե մեզ համար շատ առաջնային է, որ այս կենտրոնները հիմնականում մարզային առողջապահական համակարգերը համալրեն։ Արդիականացվում է հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի Արարատի մասնաճյուղը։ Շենքը կառուցվել է 1973-ին, արտաքին տեսքը բավարար էր, բայց ուսումնասիրությունից պարզել են, հետագա արդյունավետ շահագործման համար մի շարք աշխատանքների կարիք կա։ Իրականացրել ենք հիմնականում ուժեղացման աշխատանքներ, սեսմականության հետ կապված, լրիվ նոր հակարդային համակարգով, հականային դռներով, էվակուացիոն դռներով, ամեն տեսակի վերանորոգում հիմնովին։ Կենտրոնում իրականացնում են շրջակա միջավայրի, խմելու ջրի, հողի, սանիտարամանրեաբանական և մակաբուծաբանական հետազոտություններ, վարակիչ հիվանդությունների հարուցիչների հայտնաբերման մարզային միակ կենտրոնն է։
արդեն ֆիզիկապես եւ բարոյապես մարշված էին օդափոխանակության համակարգերը, կոյուղացման եւ էլեկտրականության համակարգերը։ Բնականաբար այդ պայմանները չէին կարող ապահովել որակյալ հետազոտությունների իրականացումը։ Արդեն իսկ աշխատում ենք առաջնային օղակի համալերման վրա, այսինքն հիվանդանոցային մասը արդեն ծածկում ենք եւ պետք է ջանքերը կենտրոնացնենք պոլիկլինիկաների, ամբուլատորիաների վրա եւ մի շարք ամբուլատորիաներ այս առաջիկա կապիտալ ծախսերով եւս կվերանորոգվեն։ Մարզային նորոգված կենտրոնը նորագույն սարքավորումներով կհամալրվի, աշխատակազմն էլ կվերապատրաստվի։ Արդիականացման ծրագրի արժեքը 208 միլիոն դրամ է, մինչև տարեվերջ կանցնեն բնականոն աշխատանքին։ Կառավարության որոշմամբ երկարաձգվել է Լեռնային Ղարաբաղի ուսուցիչների համար նախատեսված աջակցության ծրագրին դիմելու ժամկետները։ Հիմա արդեն մինչև տարեվերջ բռնի տեղանված մեր հայրենակիցները կարող են գործուղման կարգով աշխատանք գտնել ու աշխատավարձից բացի ստանալ 30% հավելավճար։ Իսկ ովքեր աշխատանքային հասցե կընտրեն Սյունիքի, Վայոց ձորի, նաև Գեղարքունիքի ու Տավուշի որոշ համայնքներում, բացի հավելավճարից 50,000 դրամ լրավճար էլ կստանան։ Հնարավորությունից արդեն օգտվել է 340-ից ավելի ուսուցիչ։ Հանրակրթության համակարգում ընդհանուր առմամբ զբաղվածություն է գտել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 600 ուսուցիչ։ Որ դպրոցական զանգից անմիջապես հետո դասարան դասավանդելու կշտապի, նորաննախկինում երբեք չէր մտածել։ Մարտակերտի աղջկա նպատակը աշխարհագրության բաժինն ավարտելուց հետո կադաստրի ու գույքի կառավարման կոմիտեում աշխատելն էր։ Դեպքերն այնպես դասավորվեցին, որ հայտնվեց Սևանում ու ուսուցչությունը գտավ իրեն։ Ծնողներս իմ հետ չեկան Հայաստան, մենք առանձին մեքենաներով հատեցինք Հայաստանի սահմանը, ու հենց որ ես իրենց միացա այստեղ Սևանում, դե չէի պատկերացնի, որ ընդհանրապես ինչ աշխատանքով հնարավոր է ես զբաղվեմ, կադրեր եմիսով զուտ ուղակի որոնումների բաժնում գրեցի Սևան, ու այդպես միանգամից բերեց Սևանի համար 5 միջնակարգ դպրոցում թափուր աշխատատեղ։ Պատահական բացահայտումը կարևոր որոշման համար հիմք դարձավ, անծանոթ մարդիկ օգնեցին ժամանակավոր տուն գտնել, աշխատանքի հնարավորությունն էլ հաստատեց հենց Սևանում մշտապես բնակվելու վճիռը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված ուսուցիչների աջակցության ծրագրին դիմեց ու արդեն 6 ամիս է դասավանդում է Սևանի Ցամաքաբերդ կոչվող թաղամասի դպրոցում։ Շատ լավ մարդիկ մեզ հանդիպեցին, ինչը ամենակարևորն է, որ կյանքում հանդիպել լավ մարդիկ, ու ահագին այդ քո կյանքի այդ ամենավատ շրջանում փորձեցին օգտակար լինել մեզ։ Կրթության նախարարության ուսուցիչների մարզային դպրոցներ գործուղման հնարավորությամբ աշխատանք է գտել Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 340-ից ավելի մասնագետ։ Կառավարության որոշմամբ աջակցության այս հնարավորությունից օգտվելու համար դիմումների ընդունման ժամկետները երկարաձգվել են։ Նրանք, ովքեր մշտական բնակության համար դեռ հասցեն փնտրում, մինչև 2024-ի տարեվերջ հնարավորություն ունեն գործ գտնել արտոնյալ պայմաններով։ Այս պարագայում ուսուցիչները հնարավորություն են ստանում առանց մրցույթի անցնել աշխատանքի, և երկրորդ արտոնությունը այն է, որ գործում է նաև հավելավճար, իր լրումը աշխատավարձին 30%-ի չափով բոլոր մարզերի համար, Սյունիքի, Վայոց ձորի մարզերում և Գեղարքունիքի ու Տավուշի որոշ համայնքներում գործում է նաև ամսական 50,000 դրամ հավելավճար, ի լրումն 30%-ի։ Kadrer.gem.am հարթակն է, որտեղ ներկայացված է այս պահին մարզերում եղած ուսուցիչների թափուր հաստիկների մասին ամբողջական տեղեկատվությունը, ներառյալ աշխատավարձն ու դասաժամերի քանակը։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված ուսուցիչների հայտերն ընդունվում են առանձին դյուրացված ընթացակարգով։ Հաշվենք առել, որ մարդը դեռ կարող է ՀՀ-ն հանած չլինի, անհրաժեշտ է դրասնել անուն, ազգանուն, էլ փոստի հասցե և հեռախոսը համար կոնտակտի դուրս գալու համար և անանել գաղտնաբառը։ Գործուղումը 2 տարով է, ուսուցիչներն աջակցության այս ծրագրից կարող էին օգտվել 1 անգամ, բայց գործածության նախորդ 6 ամսվա փորձը ցույց տվեց, որոշ դրույթներ փոխելու կարիք կա։ Կառավարությունը որոշումը կայացրեց։ Ունեցանք դեպքեր, երբ մարդը ժամանակավորապես տեղավորվել էր որևէ տեղում, հետո հիմնական օբյեկտիվ պատճառներով հանգամանքներով պայմանավորված տեղափոխվել էր այլ բնակավայր, նախկինում կարգը թույլ չէր տալիս նորից այս ծրագրից, աջակցության ծրագրից օգտվել։ Հիմա մենք այդ փոփոխությունը արեցինք, որ ինքը հնարավորություն ունենա բնակավարի փոփոխության պայմանավորված նորից դիմի և մեկ այլ դպրոցում կարողանա աշխատել և աջակցության ծրագրից օգտվել։
Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 300 ուսուցիչ Նախարարության ու Համաշխարհային Բանկի համատեղ ծրագրով անցել են վերապատրաստում Հայաստանում ներդրված կրթական նոր չափորոշիչների թեմայով։ Գործուղման կարգով մարզերում հաստատված մասնագետներն իրենց պայմանագրերի ժամկետը լրանալուց հետո 2026-ին ցանկության դեպքում կարող են դիմել արդեն մրցույթով նույն դպրոցում աշխատանքը շարունակելու համար։ Այս պահին հանրակրթական համակարգում ընդհանուր առմամբ աշխատում է բռնի տեղահանված շուրջ 600 ուսուցիչ։ Պետական աջակցության ծրագրեր Հայաստանում արդյունագործական խեցգետնաբուծությունը և մեղվաբուծությունը զարգացնելու համար, թեմայի մասին ենք խոսալու տաղավարում մեր հյուրը Էկոնոմիկայի նախարարության անասնաբուծության վարչության պետն է։ Պարոն Ալեքսանյան, 2024-26 թվականների զարգացման ծրագրով ոլորտի կառավարությունը խեցգետնաբուծության համար արդյունագործական որոշակի հնարավորություն է տալիս տնտեսվարողներին ներդրումների ծախսերի փոխհատուցման համար։ Ինչ պայմաններ են գործում և գումարի ինչ չափ է այստեղ։ Ծրագրի շրջանակ ակներում տնտեսվարողներին հնարավորություն է ստեղծվել տարեկան ներդնելու 4-6 տոննա տարեկան հզորությամբ տնտեսություններ, 1-12 և 1-18 տնտեսության տարեկան հզորություն ունեցող տնտեսությունների հիմնան։ Սակայն ծրագիրը հնարավորություն է տալիս սահմանված խմբականակները լրանալու պարագայում հաջորդ տարիների պահանջարկ լինելու դեպքում հաջորդ տարիների համար նախատեսված տնտեսությունները ևս ներգրավել տարվա պահանջվող խմբականակի մեջ։ Բոլոր տնտեսությունները սահմանված են համապատասխան գումարների չափով և պետությունը նախատեսել է ներդրվող գումարների չափով իրականացնել 50% գումարի հետ վերադարձ։ Ծրագրի մեկնարկը արդեն տրվել է, մենք ունենք մեկ խոշոր տնտեսության հիմնման պայմանագրի ստորագրում, որը նախատեսված է Շիրակի մարզի Ամասիայի տարածաշրջանում ստեղծել խոշոր տնտեսություն, որը կնպաստի նշված համայնքում և տարածաշրջանում նոր աշխատատեղերի ավելացման, բարձրաժեք սննդամթերքի արտադրության, ինչպես նաև արտահանման ծավալների ավելացմանը։ Ինչ ընդհանուր ցուցանիշներ ունենք մինչև այս պահը արտադրողական խեցգետնագործության և ինչ ակնկալիքներ ունեք արդեն աջակցության այս ծրագրից։ Ոլորտը Հայաստանի Հանրապետության համար ինքը նորարարության ինչ խոսք ավանդական անասնաբուծության մեջ չէր մտնում։ Իհարկե, ինքը որպես գյուղատնտեսության ուղղված գյուղ ինքը նորարարություն է։ Ծրագիրը մշակվել է հաշվի առնելով նաև միջազգային փորձը և նշված ծրագրի իրականացման ընթացքում Հանրապետությունում կնկատվի նաև ապօրինի խեցգետնի որսի կրճատման միտումներ, քանի որ որոշակի արդեն խմբականակ ունենալու պարագայում հուսով ենք, որ բնակչությանը կարող ենք մատակարարել, տրամադրել և նաև արտանում իրականացնել բարձրարժեք ստացված սննդամթերք։ Իսկ մինչև ծրագրի շրջանակներում պայմանագրերի կնքում Էկոնոմիկայի նախարարությունը ինչ աշխատանքներ է անում կոնկրետ կազմակերպությունների ու տնտեսվարողների հետ։ Նշված ծրագրի շրջանակներում տնտեսվարողների կողմից հետաքրքրվող վակունակցությունը շատ բարձր է։ Քաղաքացիների հետ իրականացնում ենք մասնագիտական խորհրդատվություն, ծրագրով ինքը նախատեսված է, թե ինչ սահմանված փաստաթղթեր պետք է ներկայացնեն և նշված փաստաթղթերի մեջ պարտադիր պահանջ է, որ գործնեությունը ծավալվի կապալառու կազմակերպության միջոցով։ Կապալառու կազմակերպությունը ինքը պարտավորվում է իրականացնել բոլոր սարքավորումների ձեռքբերումը, դրան մոնտաժային աշխատանքների իրականացումը, ինչպես նաև խեցգետնի մայրական կազմի և թրթուրների մատակարարումը, և նաև որոշակի պարտավորվածություններ են դրված, որ կապալառու կազմակերպությունը ինքը պարտավորվում է շահագործումից հետո ևս 8 ամիս իրականացնի խորհրդատվության աշխատանքներ տնտեսվարողի մոտ, որպեսզի հնարավորություն լինի բնականոն ճանապարհով հասցնել վաճառքի ցիկլը ապահովելու այդ ժամանակահատվածը։ Դաշտ ազատական ածված է, տնտեսվարողները կարող են իրենց հնարավորության սահմաններում գտնել կապալառու կազմակերպություններ, ուղղակի պայմաններից մեկը նաև որ կապալառու կազմակերպությունը պետք է ունենա նշված ոլորտում գործունեություն իրականացնելու փորձ։ Անցնենք մեղվաբուծության։ Այս իմաստով, եթե չեմ սխալվում, լիզինգի ծրագիրը այսպես ավանդաբար բավական երկար ժամանակ է կա, այստեղ ինչ արդյունքներ կան և ինչ նորություն ունի Էկոնոմիկայի նախարարությունը մեղվաբուծությամբ զբաղվողների համար։ Մեղվաբուծության ոլորտը վերջին տարիների նկատվումը երիտասարդ անցման պրոցես իրականացնող ոլորտ,
եթե նախկինում հիմնականում մեղվաբուծությամբ զբաղվում էին բարձր տարիք ունեցող մարդիկ, հիմի երիտասարդների մոտ բավականին ակտիվություն է առաջացել եւ շատ համայնքներում, շատ տարածաշրջաններում երիտասարդները սկսել են զբաղվել մեղվաբուծությամբ։ Նախարարությունը բավականին ակտիվ ձևով աշխատում է հանրապետությունում մեղվաբուծության գործունեությունը իրականացնող հասարակական կազմակերպությունների հետ, ոլորտի հետ կապված պետությունը իրականացնում է նույնպես էլի որոշակի պետական օժանդակության ծրագրեր, դրանցից մեկը լիզինգի աջակցման ծրագիրն է, որի շրջանակներում մեղվաբույսները կարող են ձեռք բերել մեղվաբուծության համար անհրաժեշտ բոլոր պարագաները մինչև 1 միլիարդ դրամի սահմաններում, եւ կուզենայի նշել, որ ներկայումս նախարարության կողմից մշակվել եւ շրջանառության փուլում է գտնվում Հայաստանի Հանրապետությունում մեղվաբուծության ոլորտի աջակցման փորձնական ծրագիրը, որի շրջանակներում նախատեսում է այն տնտեսվարողները, որոնք ձեռք բերեն մեղվափետակներ սահմանված կարգով, պետությունը նշված փետակներ ձեռք բերելու նպատակով կիրականացնի գումարային որոշակի փոխհատուցումներ, բայց պետք է նշեմ, որ փետակները պետք է լինեն նոր եւ գործարանային արտադրության։ Պիլոտում հստակ համայնքներ են նախապես ընտրվելու, ճիշտ է։ Քանի որ ներկայումս պիլոտային ծրագիր է, վերցվել են սահմանամերձ մարզերը, դա Սյունիքի, Գեղարքունիքի, Տաուշի մարզերն են, եւ մեկ մարզ վերցվել է ոչ սահմանամերձ համայնքի, հետագայում ծրագիր ներդնելու պարագայում, որպեսզի մենք ունենանք արդեն իսկ փորձ եւ սահմանամերձով եւ ոչ սահմանամերձ մարզերի կտրվածքով։ Սպասենք Էկոնոմիկայի նախարարությունից նոր հայտարարությունների ծրագրի մեկնարկի մասին։ Շնորհակալ եմ շատ հարցազրույցի համար։ Շնորհակալից։ 2027-ի ծանրամարտի աշխարհի առաջնությունը Երևանում։ Որոշումն արդեն կայացված է սպորտային մեծ իրադարձության նախապատրաստական աշխատանքները մեկնարկած։ Նախորդ տարիներին միջազգային մրցաշարեր կազմակերպելու Հայաստանի սահմանած բարձր նշաձողն է հիմք տվել, որ նախա օլիմպիական տարում այս տուգատեսի անցկացման համար Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրը ընտրվի։ Երևանը կհյուրընկալի աշխարհի ուժեղագույն մարզիկների ու թիմերի 120 երկրից։ Նման միջոցառումները նպաստում են երկրում սպորտի զարգացմանը, բարձրացնում երկրի սպորտային վարկանիշը եւ ոչ միայն։ Անցած տարի Երևանում անցկացված ծանրամարտի Եվրոպայի ուժեղագույնների առաջնության լավագույն դրվագներն են տեսաշարում։ Այն ներկայացվել է նաև ծանրամարտի միջազգային ֆեդերացիային, երբ քննարկվում էր 2027-ին ծանրամարտի աշխարհի առաջնությունը Հայաստանում անցկացնելու հարցը։ Միջազգային միջոցառում կազմակերպելու Հայաստանի սահմանած բարձր նշաձողը որոշիչ էր 2027-ին ծանրամարտի աշխարհի առաջնությունը կանցկացվի հենց Երևանում։ Նման մեծ իրադարձությունների անցկացման արդեն պատմություն ունենք, դա եւ բոքսի Եվրոպայի առաջնությունն է, եւ ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը, սամբոյի աշխարհի առաջնությունը, օրեր առաջ Հայաստանում ավարտվեց UEFA-ի ֆուտզալի չեմպիոնների լիգայի եզրափակիչ փուլը եւ եզրափակիչ խաղներ։ Այստեղ նախատեսում ենք հյուրընկալել ուժեղագույն հավաքականներին, ուժեղագույն մարզիկներին եւ իհարկե սա լրացուցիչ պատասխանատվություն է եւ շատ կարեւոր հանձնարարություն է բարձր մակարդակով կազմակերպել եւ անցկացնել առաջնությունը։ Նախատեսում են, որ 2027-ին Հայաստան կգա 120 երկրի շուրջ 600 ծանրամարտիկ, Երևանը կհյուրընկալի աշխարհի լավագույն մարզիկներին։ Մենք ուզում ենք այս ավանդույթը շարունակել, որովհետեւ այն լուրջ ազդեցություն ունի մեր մարզական ոլորտի զարգացման համար, մեծ ազդեցություն ունի տնտեսության զարգացման համար, որովհետև ապահովում է Հայաստանի տեսանելիությունը, եւ օրինակ ծանրամարտի Եվրոպայի առաջնությունը շուրջ 200 երկրներում օլիմպիական մարզալիքի միջոցով հերարցակվել է։ 2027-ին կայանալիք ծանրամարտի աշխարհի առաջնության նախապատրաստական աշխատանքների քննարկման եւ ենթակառուցվածքներին ծանոթանալու նպատակով Հայաստանում է ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի նախագահ Մուհամեդ Ջալուդի գլխավորած պատվիրակությունը։ Սա պատմական իրադարձություն է, որովհետև առաջին անգամն է, որ Հայաստանը կկազմակերպի աշխարհի առաջնություն եւ վարկանիշային մրցաշար 2028-ին Լոս Անջելեսի օլիմպիական խաղերի համար։ Այնինչ ես տեսա անցած տարի Երևանում Եվրոպայի մրցումների ժամանակ, լավագույն վկայություններ, Հայաստանը մեծ միջոցառումներ կազմակերպող ամենաուժեղ երկրներից մեկն է, հատկապես ծանրամարտի։ Այնքան էինք լարված, այնքան էինք պատրաստվել, որ նույն տարում աշխարհի առաջնության միավորների հաշվարկով դարձանք երրորդ աշխարհի չեմպիոններ, միավորների հաշվարկով, եւ նույնիսկ հաղթեցինք
այսպես կոչված ամենափոքր պետությանը Չինաստանին։ Հույս եմ կապում, որ կարող է աշխարհի առաջնությանը նույնպես երջանկություն եւ ժպիտ պարգևեն ձեզ։ Ծանրամարտի միջազգային ֆեդերացիայի նախագահը կարևոր է համարում, որ 2027-ին աշխարհի ուժեղագույնների առաջնությունը կանցկացվի մի երկրում, որի ծանրամարտիկներն իրենց մրցելույթներով հաճախ են հպարտանալու առիթ տվել կանգնել հաղթողների պատվո հարթակին։ Ուզում եմ հատուկ վերհիշել եւ ընդգծել, որ Եվրոպայի առաջնության կազմակերպումը Երևանում լուրջ հեղափոխություն էր ծանրամարտի միջոցառումների կազմակերպման առումով վերջին 10 տարիների կտրվածքով լավագույն եվրոպական առաջնությունը։ Սա նշանակում է, որ խոշոր միջոցառումներ կազմակերպելու Հայաստանի հնարավորությունները, կարողությունները շատ մեծ են։ 2027-ի որակավորման մրցաշարի ավարտին ծանրամարտի միջազգային ֆեդերացիան առաջին անգամ կընտրի նմանօրինակ միջոցառումների լավագույն կազմակերպչին։ Նրանք վստահ են, Հայաստանի կառավարությունն ու ծանրամարտի մեր ֆեդերացիան 2027-ին էլ կանեն առավելագույնը, իրենք եւս կմիավորեն ջանքերը։ Անցած առաջնությանը Երևանում աննախադեպ արդյունք ցույց տվեցինք ծանրամարտից, 36 մեդալ մեր մարզիկները նվաճեցին եւ ես չգիտեմ, եղել է պատմության ընթացքում այնպիսի թիմ, որ թիմի բոլոր անդամները մեդալ են նվաճել։ Սպորտի հանդեպ պետության քաղաքականությունն ու ուշադրությունը շարունակական է։ 2018-ի համեմատ մենք ավելի քան 5 անգամ ավելացրել ենք սպորտին ուղղող ֆինանսավորումը, նախորդ տարի 5 խոշոր մրցաշարեր ենք հյուրընկալել, նաև մեդալների թվով ռեկորդային տարի ենք ունեցել, նախորդ տարի 445 մեդալներ են գրանցել մեր մարզիկները տարբեր մարզաձևերից։ Բարձր մակարդակով միջազգային մրցաշարեր կազմակերպելը դառնում է այցեքարտ, որ մեր երկիրը կայուն տեղն ունենա միջազգային սպորտային քարտեզին։ Նման մրցաշարերը նաև նպաստում են երկրում սպորտի զարգացմանը։ Ամեն անգամ, երբ մեր մոտ տեղի է ունենում խոշոր միջազգային մրցաշար, երբ մեր մարզիկները հաղթանակներ են գրանցում, մեր մարզադպրոցներում ավելանում է սպորտով զբաղվող երեխաների թիվը, եւ սա նաեւ այն կարեւոր արդյունքն է, որին մենք նաեւ ուզում ենք հասնել՝ սպորտը խրախուսելով, ֆիզիկական առողջ ապրելակերպը խրախուսելով։ 2027-ը կազմակերպիչների համար ծանր, մարզասերների համար հետաքրքիր ու անմոռանալի տարի է խոստանում լինել։ 2027-ին Երևանում կանցկացվեն նաեւ ֆրանկոֆոնիայի միջազգային մարզամշակութային խաղերը, մարմնամարզության Եվրոպայի առաջնությունը, սպորտային տարբեր առաջնություններ կլինեն նաև մինչև 2027-ը։ Հրապարակումներ եթերում, շնորհակալություն ուշադրության համար, առողջ եղեք։